Firdus Prime Residence. Երևանի նոր կենտրոնը. Հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման հետ կապված Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանի հայտարարությունը մեծ արձագանք է գտել թուրքական լրատվամիջոցներում։ Թուրքական լրատվամիջոցները մեծ ոգևորությամբ հայտնում են, որ Հայաստանի արտաքին գործերի նախարարը հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումը թիվ 1 առաջնահերթություն չի համարում։ Թուրքական լրատվամիջոցների մի մասն այս լուրը ներկայացրել է անսպասելի, զարմանալի, կարծրատիպերը քանդող և նմանատիպ այլ հոմանիշներով։ Նշենք, որ Հայաստանի խորհրդարանում հարցերին պատասխանելու ժամանակ արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը հայտարարել էր, թե հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումը թիվ 1 առաջնահերթություն չէ։ Եկող շաբաթ Բաքուն կհյուրընկալի COP29-ը մեծ ու շքեղ պատրաստությունների ընթացքում Բաքվի բռնապետին պետք է հիշեցնել մարդասիրության մասին, պահանջել հայ գերիների շտաբ վերադարձ, միակ ճանապարհը միջազգային ճնշման լեզուն է։ Երևանում տեղի ունեցել բողոքի ակցիա տարբեր դեսպանատների դիմաց՝ նախ ՄԱԿ-ի գրասենյակի, հետո Հայաստանի արտգործնախարարության, հետո Մինսկի խմբի համանախագահ երկրների հայաստանյան ներկայացուցիչությունների դիմաց բողոքավորները պահանջել են ուշադրություն դարձնել խնդրին, օգտագործել բոլոր գործիքները օր առաջ վերադարձնելու Բաքվում պահվող գերիներին։ Մենք պահանջում ենք, որ համաշխարային, համամարդկային արժեքների մասին խոսող, դրանք տարածող, դրանց կարևորության մասին ահազանգող երկրների առաջնորդները, կորպորացիաները անմաս են մնան, մասնակիցը դառնալու մի բռնապետական, բռնատիրական պետության ցեղասպանական գործողությունների մաքրազերծման գործընթացից, որը մեկ տարի առաջ տեղի ունեցավ Արցախում։ ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենը չի մասնակցի ՄԱԿ-ի կլիմայական COP29 համաժողովին, որը կանցկացվի Բաքվում։ Նոյեմբերի 11-ից 22-ը երկրի ավելի քան 20 նախարարությունների, գերատեսչությունների և կազմակերպությունների ԱՄՆ բարձրաստիճան պաշտոնյաները կմեկնեն Ադրբեջան, ընդգծելու ԱՄՆ առաջնորդությունը կլիմայական ճգնաժամի դեմ պայքարում և աշխատելու ՄԱԿ-ի կլիմայի փոփոխության համաժողովում կայուն համաձայնեցված արդյունքների հասնելու։ ԱՄՆ պատվիրակությունը կգլխավորի նախագահի կլիմայի միջազգային քաղաքականության գծով ավագ հաղորդական Ջոն Պոդեստան։ ԱՄՆ նախագահի կամ փոխնախագահի պաշտոնում առաջադրված բոլոր ամերիկացիները պարտավոր են մտավոր կարողությունների թեստ հանձնել։ Նախագահական ընտրությունների նախաշեմին նման կարծիք է հայտնել հանրապետական թեկնածու Դոնալդ Թրամփը։ «Ես հավատում եմ, որ բոլոր նրանք, ովքեր կառաջադրվեն նախագահի կամ փոխնախագահի պաշտոնում, պետք է թեստեր հանձնեն։ Ես նկատի ունեմ տարիքը»։ Մեծագույն առաջնորդներից շատերն իրենց 80-ականների ծաղկուն շրջանում էին փորձի պատճառով», ասել է քաղաքական գործիչը հարցազրույցում։ Զրույցը տեղի ունեցել Գլենդելում հանդիսատեսի ներկայությամբ։ Առողջապահության նախարարության բյուջեն 2025 թվականին կլինի 162 միլիարդ 996 միլիոն դրամ, որը 5.3 միլիարդ դրամով պակաս է 2024 թվականի բյուջեով նախատեսված գումարից։ Այս մասին ազգային ժողովում Հայաստանի Հանրապետության առողջապահության բյուջեի նախագծի քննարկման ժամանակ ասել է Վահե Հովանիսյանը։ Ըստ այդմ ընթացիկ ծախսերով կլինի 3.5%-ի նվազում, իսկ կապիտալ ծախսերի գծով 1.8%-ի, այսինքն 216 միլիոն դրամի ավելացում։ Առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանի կարծիքով 2025 թվականի Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության հաստատված բյուջեն որոշակի առումով խնդրահարույց է։ Այս մասին ազգային ժողովի առողջապահության հարցերի ու ֆինանսավորման բյուջետային հարցերի քննարկման ժամանակ ասել է Անահիտ Ավանեսյանը։ Ցավոք սրտի 2022 թվականին առողջապահության ծախսերը եղել են հնայի 1.5%-ի շրջանակներում, 2023 թվականին այն դարձել է 1.6%, իսկ 25 թվականի բյուջեով դարձել ենք 1.5%-ի շրջանակներում։ «Մենք կարծում ենք, որ որպես առաջնահերթություն բյուջեն չի արտահայտում մեր դիրքորոշումը», ասել է Ավանեսյանը։ Ներկայում շրջանառության մեջ շուրջ 3.46 միլիարդ դրամի 100 դրամանոց մետաղադրամներ կան, այսինքն մեկ բնակչի հաշվով ավելի քան 10 հատ։ Սպուտնիկ Արմենիային այս մասին հայտնել են Կենտրոնական բանկից, պատասխանելով հարցին, թե տրանսպորտային համակարգի նոր փոփոխությունների պայմաններում արդյոք կբավարարեն 100 դրամանոցների աճող պահանջարկը։ Կենտրոնական բանկն ապահովում է կանխիկ դրամաշրջանառության անընդհատությունը։ Կանխիկ դրամի ընդհանուր պահանջից բացի, Կենտրոնական բանկը ապահովում է նաև շրջանառության մեջ գտնվող բոլոր անվանակ
հիմնական արժեքների համար անդրաժեշտ քանակների արկայությունը պատասխանել են կենտրոնական բանկից։ Կենսաթոշակի անցած պահեստազորի զինծառայողները այսօր հնարավորություն կունենան վերադառնալ պայմանագրային ծառայության պահպանելով կենսաթոշակը։ Իշխանական պատգամավորների հեղինակած նախագիծն արդեն օրենքի ուժ ունի։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանի դիտարկմամբ այս փոփոխության արդյունքում պահեստազորի որակյալ մարդկային ռեսուրսները հնարավոր կլինի օգտագործել սահմանային և հատուկ նշանակության զորամասերում։ Կադրերի հիմնական պակասը նկատվում է դասակի, վաշտի և գումարտակի հրամանատարների մակարդակում։ Օրինակ կարող ենք վերել անօթաչու թռչող սարքերի ուղղությամբ զորամասեր։ Մեզ համար մեծ կարևորություն ունեն կապի ոլորտի, հակաօդային պաշտպանության, հետախուզության, այսինքն մարդիկ, ովքեր ունեն գիտելիք փորձ և արագ կարող են համալրել զինված ուժերի շարքերը ու իրենց նպաստը բերել։ Պրոֆեսիոնալ և թոշակի անցած զինվորականները վերադառնալով ծառայություն որոշակի որակական շեմ կբարձրացնեն պաշտպանության ոլորտում, միաժամանակ նաև իրենց ֆինանսական հոսքերը բարձր կլինեն, այսինքն չի լինի այնպիսի իրավիճակ, որ պահեստազորայինը, ով անցել է թոշակի և թոշակ է ստանում, ընտրություն կատարի աշխատել չաշխատելու միջև։ Նախկինում զինվորական կենսաթոշակի անցած զինծառայողը, եթե որոշեր շարունակել ծառայությունը, ապա կզրկվեր կենսաթոշակ ստանալու հնարավորությունից։ Նոր փոփոխության պարտոնությունից կօգտվեն միայն այն սպաները, որոնք ծառայության կանցնեն պաշտպանության նախարարի հրամանով հաստատված զորամասերում։ Պահեստազորայինների հետ առաջիկայում կապ կհաստատի նախարարությունը, սակայն վերջիններս նույնպես կարող են դիմել տեղական զինկոմիսարիատներ կամ զանգահարել պաշտպանության նախարար հարության թեժգից։ Փաստաբան Աշոտ Նուրիջանյանի դիտարկման փոփոխության նպատակն է ստեղծել այնպիսի պայմանները, որոնք պրոֆեսիոնալ կադրերին կոգևորեն վերադառնալ ծառայության։ Դրական է, որ պատասխանատու օղակները ընդունում են, որ հրատապ կարիք կա համալրման և խոսքը գնում է որակյալ համալրման մասին, այլ ոչ թե գլխաքանակային։ Նշված խնդրի լուծման համար ևս տարբերակ է ֆինանսական, այսպես արտոնություններ սահմանելը, իհարկե ինչպես միշտ խնդիրները բյուջետային գումարների հաշվին են լուծվում, դա խնդրի ամենահեշտ լուծման տարբերակն է։ Փաստաբանը նկատում է նաև, որ գումարի հատկացումը դեռ խնդրի լիարժեք լուծում չէ, պաշտպանության գերատեսչությունը պետք է ուշադրություն դարձնի նաև սպառազինության առկայությանը, ծառայության պայմաններին, վերապատրաստությանն ու պաշտպանության ոլորտի արդիականացմանը։ Դահլիճում տեխնոհամայնքն է, մեր ու միջազգային, հավաքվել են բարձր տեխնոլոգիական արդյունաբերության գերատեսչության նախաձեռնությամբ։ Ազդարարում են Plug and Play ակսելերացիոն ծրագրի մեկնարկը, որը Հայաստանի տեխնոկյանքում նախադեպ չի ունեցել։ Այս ծրագրի հիմնական նպատակն է, որպեսզի մենք կարողանանք միջազգային ակսելերատորի մուտքով դեպի Հայաստան հնարավորություն տանք ստարտափերին և նոր թիմերին Հայաստանում դուրս գան միջազգային շուկաներ, պատկերացնել և հասկանալ ինչպես են աշխատում միջազգային ընկերությունները և ինչպես իրենք կարող են դառնալ, ինչու չէ նաև, չեմպիոններ միջազգային շուկաներ։ Դրամաշնորային մրցույթի հաղթող տեխնոընկերության մասնագետները 26 շաբաթ մեր երկրում ձևավորված 20 ստարտափի հետ են գործ ունենալու։ Իդեպ հայտատուները 119 էին և նախարարության ձևավորած հանձնաժողովը ցանկից երջանիկ 29 ընտրեց, սկսնակներին խորհրդատվություն կտան, կորժանդակեն բիզնեսի զարգացմանն ու գործարար կապերի հաստատմանը, նորարարությանը նպաստող աջակցության և անհատական մենթորություն կիրականացնեն։ Մեր նպատակն է ունենալ երկարաժամկետ ծրագիր։ Սա երևի թե առաջին նմանատիպ ծրագիրն է Հայաստանում, պիլոտային ծրագիր է, բայց ես կարծում եմ ստանալով արդեն որոշակի ինֆորմացիա ստարտափերից, ես արդեն տեսնում եմ դրական, բավականին դրական շարժ այստեղ։ Հիմա ստարտափները կառուցում են երկրի ապագան, և մենք որպես Plug and Play դա մեր կրեդոն է՝ բերել նորարարություն բոլորին և ամենուր, իրար կապել ստարտափներին, ներդրողներին, համասարաններին և այլ մեծ կառույցներին։ Գիտելիքի մեծ ներհոս կլինի դեպի Հայաստան մասնակից ստարտափերներն են վստահ, ասում են առանցքային նշանակություն կունենա այս ծրագիրը մեր երկրի ստարտափ էկոհամակարգի ամրապնդման գործում։ Առաջին ռեակցիան էր, որ ուզում էինք անպայման հնարավորինս շուտ մասնակցեինք, դիմեինք։ Արհեստական բանականությունից մեքենայական ուսուցում հայ ստարտափերներին արդեն սկսել են վերապատրաստել։ Նոյեմբերին նաև սիլիկոնյան հովիտ կուղարկեն, մեծ տեխնոաշխարհը տեսնելն էլ ծրագրի բացառիկություններից մեկն է։
Հայաստանի օրենսդրության պատվավոր կոչումների շնորհման հիմքում այնպիսի չափանիշներ են, որոնք օբյեկտիվորեն չափելի եւ գնահատելի չեն։ Այս հիմնավորմամբ արտարադատության նախարարության մշակած օրենքի փոփոխությունը խորհրդարանը տարեսկզբին ընդունեց, եւ այդպիսով չեղարկեցին մեր երկրի բոլոր պատվավոր կոչումները, բացառությամբ վաստակավոր կոլեկտիվի։ Այս պատվավոր կոչումն էլ մնաց, քանի որ կառավարությունից ասացին, կարևորում են միասնական համատեղ կատարված աշխատանքի գնահատումը։ Ինչպես է որոշվում այդ զգալի ավանդը, մենք չունենք նախատեսված օրենքով չափանիշներ եւ ըստ էության նման չափանիշներ այս պատվավոր կոչումների շնորհման իրավակարգավորումների շրջանակում հնարավոր էլ չէ նախատեսել։ Պատվավոր կոչումների համար հնարավոր չէ զգալի ավանդը չափող չափանիշներ սահմանել ըստ նախարարության ներկայացուցչի, բայց հիմա, երբ արդեն այդ կոչումները չեղարկված են, մյուս շքանշաններն ու մեդալները շարունակում են նույն այդ հիմնավորմամբ շնորվել։ Սեպտեմբերի 19-ի նախագահի հրամանագրերից մեկն է՝ «Կարդում ենք մշակույթի զարգացման գործում ներդրած նշանակալի ավանդի համար»։ Արտարադատության նախարարությունից հրաժարվեցին այս հարցի հետ կապված մեկնաբանություն տալ, իսկ փորձագետի առաջին տպավորությունը անարդարությունն է։ Դրա համար ասենք, եթե ինչ-որ մի բան մենք չենք կարողանում չափել, այդտեղ պետք է ոչ թե մենք վերացնենք այդ կոչումը, այլ պետք է ստեղծենք չափելիության օբյեկտիվ համակարգ։ Կան ներդրումներ, որոնք չափել էլ պետք չէ, իսկ դրանց գնահատումը հարցնում է փորձագետը։ Այդ ոնց է գլխա ցավանքից բռնելու համար, որոշեցին դրանք փոխել։ Իհարկե կային շատ սուբյեկտիվ որոշումներ, լոբինգ, կոռուպցիա, որ եկեք սրան մեր ծանոթին առաջադրենք եւ այլն, բայց հաճախ ինչ-որ մի բան նորմալ անելու փոխարեն մենք որոշում ենք դա այլ չանենք։ Փաստաբանն էլ ասում է, պարգևը եւ պատվավոր կոչումը տարբեր իրավական հասկացություններ են, հավելում է, բոլոր երկրներում ու ժամանակներում այս պարգևատրումների մեխանիզմներում նաեւ չգրված օրենքներն են գործել՝ միջանձնային շփումները։ Զարգացման բնագավառում վաստակ ունեցող անձանց մասին է խոսքը, որը որ գնահատում են շատ անգամ այդ ոլորտների հետ առնչություն ունեցող հանրաժողովի անդամներ։ Իդեպ այսօրվա միակ պատվավոր վաստակավոր կոլեկտիվ կոչումը Հայաստանում քիչ կազմակերպություններ ունեն։ Մյուսների չեղարկումից հետո էլ որևէ մեկը դեռ նախագահի շնորին չի արժանացել։ Բարձրագույն դատական խորհրդի դատական դեպարտամենտում վերջին 2 տարում իր դիմումի համաձայն մոտ 1100 աշխատակից է աշխատանքից ազատվել։ Կադրերի արտահոսքի պատճառը դատական դեպարտամենտի ղեկավար Նայիրի Գալստյանը պայմանավորել է գերծանրաբեռնվածությամբ ու ցածր աշխատավարձով։ Ազգային ժողովում օրերս կայացած քննարկման ժամանակ Գալստյանը նաև նշել է, որ հաստիկների թիվը կառույցում հասնում է 2600-ի։ Գերատեսչության ղեկավարի տեղեկացմամբ դեպարտամենտում 600-ից 700 կար կադրիչ 110-ից 120 000 դրամի դիմաց ապահովում են հարյուրավոր դատական նիստերի բնականոն գործընթացը։ Պատկերացրեք, աշխատակցը գալիս է միջև հարմարվում, միջև մտնում է հունի մեջ, սեփական սեկտորը տանում են մեր աշխատ։ Այս դեպքում դատավորին շատ դժվար է, որ իր աշխատակի կազմը շուշուտ փոփոխվում է։ Դատական դեպարտամենտի ղեկավարը նաև հավելել է, որ 2025 թվականի համար 750 միլիոն դրամով կրճատվել է իրենց աշխատավարձերի ֆոնդը։ Փաստաբան Արմին Եֆանյանի դիտարկմամբ դատական դեպարտամենտում հատկապես դատարանների աշխատակիցների ցածր աշխատավարձի մասին խոսվում է վաղուց, սակայն որևէ գործունեություն կայլ այդ ուղղությամբ չի ձեռնարկվել։ Հետևաբար տրամաբանական է, որ վաղ թե ուշ պետք է խոսվեր նաև արտահոսքի մասին։ Անդրամաբանական է 110-ից 120 000 դրամ աշխատավարձով, անգամ սեփական կարիքները հոգալ հնարավոր չէ։ Շատ հաճախ է լինում, երբ որ դատավորները դիմում են անընդհատ ասեմ զերուսանողների կամ ծանոթների շրջանում, չկա արդյոք մեկով կցանկանա աշխատել, օրինակ դատական նիստի քարտուղար կամ գործավար։ Իրականում չեն կարողանում անգամ գտնել նման կադր, որտեղ որևէ մեկը նման ծանրաբեռնվածությամբ եւ նման պատասխանատու աշխատանք չի ցանկանում կատարել այդ չափ աշխատավարձով։ Դատարաններից կադրերի արտահոսքը սկի պատճառով կարող են խախտվել նաև քաղաքացիների իրավունքները։ Չի բացառվում, որ այս կամ այն աշխատակցի բացակայության պատճառով անհարկի հետաձգվեն դատական նիստերը։ Առանց այն էլ ծանրաբեռնված դատարաններում սա կարող է իսկական իրարանցում առաջացնել։ Շատ դեպքերում լինում են նաև վրիպակներ, վրիպումներ, ժամկետների բաց թողումներ, ուշացումներ, որի արդյունքում տուժվում է առաջին հերթին քաղաքացին, ով դիմել է դատարան իր իրավունքի վերականգնման համար, բայց եւս մեկ անգամ դատարանի կողմից, այսինքն պետության կողմից խախտվում է քաղաքացու իրավունքը, պատճառաբանելով, որ չունեն համապատասխան համալրված աշխատակազմ եւ չեն կարող համապատասխան որակով եւ ժամկետներում կատարել իրենց աշխատանքը։ Ըստ փաստաբաների, այս ամենին զուգահեռ Հայաստանում կան հաստիկներ, որոնք զբաղեցնող աշխատակիցները չհիմնավորված անտրամաբանական բարձր աշխատավարձեր են ստանում։ Ուստի պետք է օր առաջ վերանայել աշխատավարձերի չափերի սահմանման քաղաքականությունը։
Ներքին գործերի նախարարությունը նախատեսում է ներդնել վերահսկման նոր համակարգ, որը թույլ կտա տեսախցիկների միջոցով բացահայտել մեքենայի սրահում տեղի ունեցող իրավախախտումները։ Խոսքը մասնավորապես վերաբերում է ամրագոտիչ կապելու, ծխելու և հեռախոսից օգտվելու դեպքերին։ Ազգային ժողովում ընթացող բյուջեի քննարկման ժամանակ այս մասին հայտնել է ներքին գործերի փոխնախարարը։ Արփինե Սարգսյանը նաև տեղեկացրել է, որ երթևեկության ընթացքում երեխաների անվտանգության ապահովման նպատակով նախատեսում են պարտադիր դարձնել մանկական նստարանների, այսինքն քարսիթերի տեղադրումը։ Շատ չենք շտապում, որպեսի քաղաքացիները ստրեսային չմոտենան այս իրավիճակին, եւ որ մենք փուլային սկզբունքով ըստ առաջնահերթության կներդնենք այս ընդհանուր սխեման։ Վերահսկման նոր համակարգի ներդրման հարցը քննարկվեց ու քննադատվեց ոչ միայն վարորդների, այլև իրավաբանների ու փաստաբանների կողմից, հիշեցրին, ինչպես նախկին օրենքի դեպքում էին մեքենաների ապակիների լուսաթափանցելիության հիմքով կազմված վարչական արձանագրությունները անօրինական, այնպես էլ այս որոշումն է խնդրահարույց լինելու։ Բանն այն է, որ օրենքով մեքենայի սրահը հավասարեցված է բնակարանին, հետևաբար որևէ մեկը իրավունք չունի ստուգելու, թե ինչ է այնտեղ կատարվում։ Եվ երկրորդ խնդիր, մեր տեսախցիկների որակը շատ ցածր է, ինչը որ տեղիք է տալու բողոքարկումների, նույնիսկ եթե բարձր որակով նկարում են, հետո մետ որակը նվազեցնում են։ Որ համ ուղարկել, համ տեղադրել այդ սերվերների Առողջապահության համաշխարհային կազմակերպության վիճակագրության համաձայն տրանսպորտային պատահարներից աշխարհում տարեկան շուրջ 1,190,000 մարդ է զոհվում։ Ներքին գործերի նախարարության դիտարկման վարելիս հեռախոսով խոսելը կամ ծխելը վթարների պատճառ հանդիսացող իրավախախտումներ են, իսկ չամրակապված վարելը հանգեցնում է ծանր հետևանքների։ Այս ամենը հաշվի առնելով է, որ Պարեկային ծառայությունը այսպիսի իրավախախտումների բացահայտման և կանխարգելման ուղղությամբ իրականացնում է ուժեղացված հսկողություն։ 2024 թվականի 9 ամիսների ընթացքում արձանագրվել և որոշում է կայացվել չամրակապված տրանսպորտային միջոցներ վարելու և չամրակապված ուղևոր փոխադրելու հետ կապված իրավախախտումների գործերով 132,574 որոշում, որը 2023 թվականի նույն ժամանակահատվածի համեմատ ավելին է մոտ 84,000-ով։ Նույն ժամանակահատվածում արձանագրվել է հեռախոսից օգտվելու 22,182 և ծխելու 19,136 իրավախախտում։ Ներքին գործերի նախարարությունը վկայակոչելով միջազգային փորձը նաև հայտնել է, որ ամրագոտու կիրառումը 80-85% կրճատում է զոհվելու, 50-55% մարմնական վնասված կստանալու հավանականությունը։ Տևական ժամանակ է Կոտայքի մարզի նոր հաչնի կամուրջը վերանորոգման փուլում է, ինչի հետևանքով երթևեկությունը ժամանակավորապես դադարեցված է։ Աշխատանքները շատ դանդաղ են ընթանում, ասում են քաղաքացիները, դրա համար կամուրջի շահագործումը խոստացված ժամկետում տեղի չի ունեցել։ Ամբողջ երկաթե հատվածն է, հին ասֆալտը և բետոնը հեռացվել է և նորն է կատարվում։ Ճիշտ ասած, բազմաթիվ զանգեր ենք ստացել քաղաքացիներից, ովքեր ասում էին, որ աշխատողները շատ քիչ են, շատ դանդաղ են աշխատում, այս պահին երևի մոտ 10 աշխատակից կա, որ աշխատում են, ցանկալի էր, որպեսզի այն ընկերությունը, ով հանձն է առել, որ կամուրջը հիմնովին վերանորոգելու և հանձնելու է շահագործման, ավելի շատ աշխատակիցներ լինեին։ Կամրջի վրա աշխատողները Գագիկ Շամշյանին հայտնել են, որ նոր տեխնիկական խնդիրներ են առաջ եկել, սակայն խոստանում են մի քանի օրերի ընթացքում կամուրջը կապիտալ վերանորոգված հանձնել շահագործման։ Բետոնի համարա նենա փորձում ենք արդեն երկաթինն է ոնց քսել են։ Այսի բետոն այն հատված է եղել, երկաթը, հա։ Երկաթը էլի։ Հա։ Էս սրանքը պատրաստ է, հա։ Իսկ հա Երևան Արմավիրի մարզին կապող Գեղանիստի կամուրջի վրա աշխատանքները եռում են։ Հեռացվել են դեր խորհրդային տարիներից եղած ու արդեն ամբողջությամբ մաշված ու վտանգ ներկայացնող հենասյուների վրա տեղադրված պանելները փոխարենը կառուցվում են նոր հենասյուներ։ Որոշ քաղաքացիներ ազանգում են ու բողոքում են, թե իբրև ոչ մի աշխատանքներ այս կամրջի վրա չի կատարվում, նույնիսկ կային քաղաքացիներ, ովքեր ասում են, թե իբրև հին ծածկի վրա են գործողություններ կատարում, միջդեռ ակնհայտ երևում է,
vor gune այս կամրջի վրա հսկայական աշխատանքները կատարվում։ Կամուրջը ամիսներ անց հիմնովին վերանորոգված հանձնվելու է շահագործման։ Նոր վարչական շրջանի Քոչարյան 3 հասցեում 1 ամսից ավելի է հակասանիտարական վիճակ է։ Համաճարակի վտանգ կա, գարշահոտությունն ամենուր է, կոյաջրերը եւս։ Սենս գնում անդեղ արդեն։ Բնակիչների խոսքով խնդիրն այն է, որ անձրևատար խովակները միացված են գոյուղատարերին, դրանցից մեկը վնասվել է, ինչ հետևանքով էլ այս վիճակն է։ Անձրևատար տարուբեք է, բայց ես ինձ որդից են կպցրել կանալիզացիան, գալիքից տարվում։ Բայց խնդիրը վերացնել կարծես թե որևէ մեկը չի շտապում, քաղաքացիները եւ նոր վարչական շրջանի ղեկավարի աշխատակազմ են դիմել եւ Վեոլիա ջուր ընկերություն, սակայն վարչական շրջանի ղեկավարը պատճառաբանել է, որ Վեոլիա ջուրն իր ենթակայության տակ չէ։ Դիհոտը զգաք։ Գարշահոտը կադրերը փոխանցել չեն կարող, բայց ակնհայտ է, որ խնդիրը հրատապ լուծման կարիք ունի։